աշխատել ուղիղ եթերում, արդեն գրեթե ավարտվել են ընդունելության քննությունները պետական համալսարաններ եւ այս տարի ակնհայտ է դառնում, որ գնալով դիմողների եւ հետեւաբար ընդունվող ուսանողների թիվը կրճատվում է եւ մեծ թվով թափուր տեղեր են մնում համալսարաններում։ Թեմայի շուրջ խոսելու են կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ գալու համար։ Պարոն Խաչատրյան, արդյոք սա պայմանավորված է այն հանգամանքով, որի մասին տարիներ շարունակ տարբեր հարթակներից խոսում են, որ կա արտագաղթ, մարդկանց թիվը նվազում է, հետևաբար տրամաբանորեն ուսանողների թիվն էլ պետք է նվազի։ Սա է հիմնական պատճառը, որ ավելի քիչ են դիմողները եւ թափուր տեղեր են մնում։ Որոշ չափով, բայց եթե խոսում ենք կոնկրետ այս տարվա մասին, այս տարվա թափուր տեղերի վրա ազդող հիմնական գործոնը այն է, որ 11 տարի առաջ, 2006 թվականին Հայաստանում ընդունվեց երկու առաջին դասարան, որոնցից մեկը պետք է սովորեր դպրոցում 11 տարի, մյուսը 12 տարի։ Այսինքն մենք անցնում ենք 12-ամյա կրթության, դրա համար 2006 թվականին դպրոցները ընդունել են երկու հատ առաջին դասարան։ Դրա արդյունքում այդ աշակերտական խումբը բաժանվեց, այսինքն ենթադրենք մենք պետք է ունենայինք, չգիտեմ, 40,000, 35,000 աշակերտ առաջին դասարան, այդ խումբը բաժանվեց երկու տարվա մեջ։ Եվ այս տարի եւ հաջորդ տարի դպրոցները ավարտում են հենց այդ առաջին երկու առաջին դասարանցիները։ Այսինքն առաջ անցնելով մենք հստակ գիտենք, որ հաջորդ տարի այդ թափուր տեղերի թիվը շատ ավելին է լինելու, նույնիսկ կարելի ասել կրկնակի երևի ավելին կլինի, քան այս տարի։ Կոնկրետ այս երկու տարիների հիմնական գործոնը սա է, երկու առաջի դասարաններ, թերբեռնված դասարաններ ունենալու հարցը, բայց եթե մենք, այսպես ասենք, գլուխներս դնենք փափուկ բարձին եւ ասենք սա է հիմնական պատճառը, հետո լավ կլինի եւ այլն, այդպես չի, որովհետեւ ակնհայտ զգացվում է, որ բուհերը այլ խնդիրներ ունեն, դիմորդներ, ուսանողներ ունենալու հարցում բազմաթիվ այլ պատճառներ կան։ Դրանցից մեկը, որ դուք նշեցիք, արտագաղթն է։ 2016 թվականին Հայաստանից հեռացել է 7100 աշակերտ ըստ պետական պաշտոնական վիճակագրության։ 2000 պոտենցիալ ուսանողներ։ Այո, 2015-ին 6500։ Պարզ է, որ այդ հեռացած աշակերտների միջինացված 1/12 մասը դրանք դիմորդներ էին, որոնք չդիմեցին բուհեր։ Այսինքն սա անշուշտ ազդում է, եթե դուք տարիներ շարունակ ունենում եք արտագաղթ, եւ ցավոք սրտի 2016-ին մենք տխուր ռեկորդ սահմանեցինք, երբեք 7000-ից ավել արտագաղթած աշակերտների թիվը չէր եղել վերջի 15-20 տարում։ Սա նույնպես շատ լուրջ գործոն է։ Մյուս գործոնը այն է, որ Հայաստանում բազմաթիվ շրջանավարտներ միանգամից, այսպես ասենք, գնում են արտասահմանյան կամ Հայաստանում գտնվող արտասահմանյան բուհեր։ Գիտեք, որ Հայաստանում կան դպրոցներ, որոնք միջազգային բակալավրիատի ծրագիր են անում, դա Դիլիջանի դպրոցն է, Շիրակացի ճեմարանը, Քվանտ վարժարանը, այո, այբը առանձին ծրագիր է, այնտեղից էլ միանգամից մի քանի տասնյակ երեխաներ դիմում են արտասահմանյան բուհեր, եւ նաեւ հարյուրավոր երեխաներ էլ դիմում են Հայաստանի ամերիկյան համասարանի վերջերս բացված բակալավրիատ։ Այսինքն այդ մասնավոր ներողություն, մասնավոր ամերիկյան համալսարանում, ֆրանսականում, սլավոնականում թափուր տեղերի մասին կարծես չի խոսում, ճիշտ է։ Հա, այնտեղ խնդիր չկա, այսինքն ամերիկյան համալսարանում, ֆրանսական համալսարանում իսկապես խնդիր չկա։ Հետևաբար, շարունակելով ձեր ասածը, նշանակում է, որ խնդիրը միայն դիմորդների քանակի մեջ չէ, որովհետև որոշ բուհեր ունեն խնդիր, նույն բուհի որոշ ֆակուլտետներ ունեն խնդիր, մյուսը չունի։ Օրինակի համար ենթադրենք Երևանի պետական համալսարանում, ասենք օրինակի համար սոցիոլոգիայի ֆակուլտետը, մեկ ֆակուլտետ, այդ ֆակուլտետում կա, ասենք, սոցիոլոգիայի բաժին եւ սոցիալական աշխատանքի բաժին։ Սոցիալական աշխատանքի բաժնում իրավիճակը նորմալ է, սոցիոլոգիայի բաժնում, ասենք, մեկ տասնյակ մարդ է ընդունվում ընդամենը,
Այդ բաժինը գրավիչ չէ, թե այնտեղ վատ են ուսուցանում բողոքաճարը։ Չէ, այս կոնկրետ այդ պարագայում այդքան էլ վատ ուսուցման խնդիր չկա, որտեվ սոցիոլոգիայի ֆակուլտետը այն եզակի ֆակուլտետներից է, որը համալրված է նաև արտասահմանում վերապատրաստված մասնագետներով, այստեղ աշխատաշուկայի խնդիրն է։ Տեսեք, սոցիալական աշխատողի աշխատանք Հայաստանում կա։ Հիմա ռեֆորմները իրականացվում մարզերում, գյուղերում, շրջաններում սոցիալական աշխատողներ են պետք։ Մարդիկ տեսնում են, որ աշխատաշուկայում այդ պահանջը կա, դիմում են։ Սոցիոլոգի պահանջարկ Հայաստանի աշխատաշուկայում մեծ չի, շատ քիչ հիմնարկներ կան, որոնք փնտրում են սոցիոլոգ։ Բացի այդ, Հայաստանում մի տեսակ հիմա այդ հասարակության խորը ուսումնասիրությունները այդքան էլ մոդայիկ չեն, ավելի շատ PR, քաղաքագիտություն այդ տեսակի բաներն են կարևորվում։ Մեկ ուրիշ հետաքրքիր օրինակ է, ասենք, տնտեսագիտության վիճակը։ Բավականին զարմանալի է։ Այո, ամենապահանջվածներից է շրջանակը։ Կտրուկ անկում ունենք, օրինակի համար մի 15-20 տարի առաջ մարդիկ հավաքում էին 47-48 միավոր և չէին ընդունվում համալսարանի տնտեսագիտական ֆակուլտետ։ Այս տարի ով դիմել է, ով դրական է ստացել, ընդունվել է, և թափուր տեղեր էլ մնացել են։ Կարծեմ 80 թափուր տեղ կա։ Ինչու, որովհետև այստեղ էլ մարդիկ տեսնում են, որ ճիշտ է բառը հնչեղը, մոդայիկ մասնագիտություն է, բայց այնուամենայնիվ Հայաստանում, ասենք, այդքան պահանջակ չկա տնտեսագետների։ Ասենք, բանկերը արդեն բավական համալրված են աշխատողներով, նոր բանկեր կարծեք թե չկա, հակառակը միավորվում են բանկերը։ Սա նույնպես շատ կարևոր է։ Ամեն դեպքում կրթության որակը ինչ կարևորություն ունի ձեզ։ Արդյոք կա տենդենս, որ դիմորդները սկսում են նախընտրել արտասահմանյան կամ Հայաստանում գործող արտասահմանյան բուհեր, որովհետև մեր պետական բուհերը վատ են աշխատում կամ վատ են կազմակերպում գուցե աշխատանքը ունենալով պոտենցիալ։ Այո։ Ինչո՞ւ իմաստով համաձայն է, որտեղ մեր պետական բուհերը որոշակի այսպես իներցիոն վիճակի մեջ են, որովհետև երբեք խնդիր չէին ունեցել, հակառակ եթե դուք նայեք դինամիկան, չէ, եթե վերջի այս 2-3 տարիները չհաշվենք, մինչ այդ բավական ընդլայնվեցին պետական բուհերը, հերակա բացեցին, վճարովի տեղերը անսահմանափակ մեծացավ, և մի տեսակ կար տպավորություն, որ արդեն ոնց որ լավ ա վիճակը, բայց կարծում եմ, որ իսկապես ժամանակն է, որպեսզի մեր բուհերը, բացի այդ բոլոնիայի պրոցեսին, այս տեսակի, բացի այս լոզունգային կամ ինչ-որ ինտեգրացիոն պրոցեսներից, նաև լրջորեն քննարկեն կրթության որակի խնդիրը։ Այսօր մեր բուհերում կա կարիք անդրադառնալու բուհերում մանկավարժության վիճակին։ Ինչպես ենք մենք դասավանդում ուսանողներին, կարողանում ենք իրենց համար գրավիչ դարձնել դասը, թե ծանզրալի է, թե օգտակար չի, թե մենք կարդում ենք դասընթացներ, որոնք աշխատաշուկայում պետք չեն, այս տեսակի քննարկումներ են պետք, և շատ կարևոր է, որ մեր բուհերը բացվեն, այսինքն չկարելի մի քանի գերազանցիկի, մի քանի հաջողության պատմություն մղել առաջ և դրա հետևում թաքցնել խնդիրները։ Կրթության համակարգը պետք է բացվի, պետք է նաև հաշվի առնեն այլ կարծիք ունեցող մարդկանց, հա, սա էլ է շատ կարևոր, որտեղ մեզանում էս խմբային մտածողությունը կա, հա, ովքեր մեր հետ համաձայն են, ուրեմն լավն են, ովքեր ունեք այլ մոդելների առաջարկները դիտարկ։ Այո, այո, պետք է մենք պետք է բացենք համակարգը, և պետք է չի կարելի ասել, որ այ դուք կարող եք գրավոր առաջարկներ տալ, եթե գաղափարներ, այդ ձևերը, ասենք, հա, նամակ գրեք, դիմեք, առաջարկ տվեք, դա չի աշխատում։ Դու պետք է ստեղծես միջավայր, որտեղ մարդիկ ուզենան իրենց գաղափարներով կիսվել, ուզենան իրենց առաջարկներ տան, և չվախենան քննադատելուց, չվախենան այլ առաջարկներ տալուց։ Եվ տեսեք, մենք մի բան պետք է նաև հասկանանք, որ իրականում բուհին ուսանող բերող ամենակարևոր մարդիկ շրջանավարտներն են։ Ես կարծում եմ, որ շատ դեպքերում դիմորդների ուսանողների թիվը նվազում է նաև այն պատճառով, որ այդ ֆակուլտետի կամ այդ բուհի շրջանավարտը իր կրտսեր քրոջը կամ եղբորը ասում է՝ մի գնա, այդ լավ չի, ես գնացի, կորցրեցի ամեն ինչ։ Դրա համար կրթության որակը շատ կարևոր է, մենք պետք է հաշվի առնենք, որ
շրջան ավարտները տարբեր տեղեր պատմում են մեր դասախոսների մասին, առարկաների որակի մասին, հարաբերությունների մասին, քննություն ստանալու ձևերի մասին։ Եվ պարոն Խաչատրյան, իսկ ինչ է լինում այս թափուր տեղերի հետ հիմա, այսինքն չէ՞ որ դա ֆինանսական դժվարություններ է ստեղծում համալսարանների համար, ինչ են նրանք անում, ինչպես են լրացնում եւ այսինքն ինչ հետևանք է դա ունենում հենց իրենց համալսարանների եւ նրանց կազմակերպման եւ որակի վրա։ Իհարկե այս թափուր տեղերը բավական մեծ էին, մենք տեսանք, ասենք ֆակուլտետներ կան, որ մի քանի տասնյակ թափուր տեղեր կան եւ համարյա վճարովի տեղերի 80-90%-ը թափուր էր մնացել որոշ տեղերում։ Իհարկե մի փոքր կհամալրեն բուհերը, հաշվի առնելով, որ որոշ ուսանողներ նոր հայտերով դիմորդներ նոր հայտերով կդիմեն, բայց կարծում եմ, որ առաջիկա տարիներին բուհերը պետք է այս իրավիճակից խուսափելու ձև չունեն, պետք է բավարարվեն քիչ թվով ուսանողներով։ Սա բերում է հետևյալ արդյունքը, որ տեղի ունենում դասախոսների ծանրաբեռնվածության կրճատում, այսինքն եթե մարդը մեկ դրույքով էր աշխատում, ավելի քիչ ժամ կունենա կես դրույքով աշխատող, ավելի քիչ, միգուցե ժամավճարով ավելի քիչ, այսինքն մենք այսպիսի մի փուլ արդեն անցել էր մեր բուհական համակարգը, եթե հիշում եք, մի տարի էլ կար, որ ընդհանրապես շրջանավարտ չեղավ Հայաստանում, դիմորդ չկար այդ մեկ տարին, դպրոցների շրջանավարտ չկար, մի քանի հազար հոգի նախորդ տարիներին չընդունվածներ դիմեցին, այդ ավելի հեշտ էր, որովհետև այդ տարիներին բուհերը մնացած կուրսերում ունեին շատ ուսանողներ։ Հիմա իրանք ստիպված են ավելի քիչ թվով ուսանողներ ունենալով երկու թերբեռնված կուրս պահել։ Բայց սա նաև չի նշանակում, որ համալսարանները ստիպված են ընդունել դիմորդների, ովքեր չեն բավարարում պահանջներին, և այսինքն որակն է իջեցվում ֆինանսական հանգամանքների պատճառով։ Ինչի սա տեղի ունեցավ, որտեղ Հայաստանի կառավարությունը անուշադրության մատնեց բուհերին, չնայած մեր բուհերը կոչվում են պետական բուհեր, բայց 15-20%-ն են պետությունից ստանում փողի, մնացած փողը ստանում են ուսման վարձերի միջոցով։ Դուք գիտեք, որ Հայաստանում դերևս շատ զարգացած չէ նաև այդ հիմնադրամների, շրջանավարտների այդ ասոցիացիաները, այսինքն որ նախորդ շրջանավարտները նվիրատվություն անեն համասանին, հա, այդպիսի տրադիցիա մենք դեռ չունենք, խոշոր նվիրատվություններ չեն կարողանում, այդ վարձերից են կախված եւ ստիպված են անընդհատ մարդ վերցնել։ Ահա, եթե դու կախված ես ուսման վարձերից, արդեն դու մնում ես թակարդը, որովհետեւ կրթության համակարգը չի կարելի, ասենք, նույնացնել առևտրի հետ, այսինքն ստեղ այնպես չի, որ դու վճարում ես եւ ստանում ես, ասենք, լավ կրթություն։ Տարիներ առաջ, երբ որ մտա վճարովի համակարգը, շատերը հույս ունեին, որ եթե ուսանողները վճարեն, իրենք պահանջկոտ կդառնան, կասեն, ես վճարել եմ, ինձ տվեք լավ կրթություն, ինչու եք վատ կրթություն տալիս։ Պարզվեց դիպլոմի համար են վճարում։ Այո, պարզվեց, որ այո, Հայաստանում ըստեղության մարդը վճարում է ոչ թե գիտելիքի համար, այլ իրան պետք է դիպլոմը, որպեսզի ինքը կարողանա շարունակել իր, եւ այսօր մի խնդիր էլ ունենք մենք, սա համեմատաբար նոր խնդիր է, բայց մեծ սպառնալիք է համասարաններին, իմ կարծիքով շատ ավելի մեծ սպառնալիք է, քան դիմորդների թվի նվազումը, որտեղ իմ կարծիքով 1-2 տարուց մի քիչ կկարգավորվի այս վիճակը, բայց մի ուրիշ պրոբլեմ ունենք մենք հիմա բուհերում, ուսանողների ճնշող մեծամասնությունը աշխատում է եւ աշխատում է դասերի հաշվին, դասերի ժամանակ, երբ որ ուսանողը աշխատում է, դա շատ լավ է, մանավանդ եթե աշխատում է իր մասնագիտությանը վերաբերող աշխատանքին, բայց շատ վատ է, երբ որ ուսանողը աշխատում է դասերի հաշվին, այսինքն դասի չի գալիս, դասի ժամին աշխատում է, եւ շատ վատ է, որ այդ դասի ժամին իր կատարած աշխատանքը ոչ մի կապ չունի իր մասնագիտության հետ, օրինակ ասենք, չգիտեմ, խանութում կամ մոլում վաճառողը աշխատում, բայց սովորում է օրինակի համար, չգիտեմ, հոգեբանության ֆակուլտետ, հոգեբանության կամ, չգիտեմ, մի բանասիրության ֆակուլտետում։ Էս մեծ խնդիր է, որովհետև էս երեխեքը, երբ որ էս ձևով ավարտեցին, իրանք փոքր քույրերին ու եղբայրներին վաղ պատմելու են, որ իրանք ընդհանրապես դասի չէին գնում, բայց իրանք տեղափոխվում էին կուրսից կուրս,
Եվ որ ամենակարևորն է, վերջում իրանք ասել են, որ այդպես էլ իրանք չհասկացան թե ինչ անել այս պարագայում, պարոն Խաչատրյան, չէ՞ որ նա պետք է վարձ վճարի, գուցե այլ կարիքներ հոգա եւ համատեղել, այսինքն սոցիալական խնդիր է, որը միայն կրթության համակարգի վերաբերյալ։ Մյուս գործոնն էլ, որի արդյունքում դիմորդների թիվը նվազում է, սոցիալականն է։ Այսօր շատ մարդիկ կան, հատկապես գյուղերում, որոնք չեն կարող սովորել բուհերում, որտեղ ոչ միայն ուսման վարձի, մեզ թվում է, թե մենակ ուսման վարձի խնդիրն է, բայց ուսման վարձի խնդրից ավելի բարդ խնդիր կա, Երևանում ապրելու խնդիրը։ Պատկերացրեք, դուք հեռավոր գյուղից ընդունվել եք ԵՊՀ, չէ՞, դուք պետքա տուն վարձեք, դուք պետքա Երևանում ապրեք, իսկ դա ամսական ծնողից շատ ավելի մեծ ներդրում է պահանջում, քան ուսման վարձը։ Հետևաբար նաև շատերը հենց աղքատության պատճառով, տեսեք, վերջի տարիներին բուհերը շարունակաբար կամաց-կամաց բարձրացրել են ուսման վարձերը, բայց կենսամակարդակի համապատասխան աճ մենք չունենք, հետևաբար նորմալ է, որ շատ ընտանիքների համար այլևս համասարանական կրթությունը դառնում է անհասանելի, եւ ցավոք սրտի մենք միայն տեսնում ենք անապահով խավի այն երեխաներին, ովքեր հասնում են համասարան, դառնում են ուսանող, այդ պահին մենք իրանց օգնում ենք, բայց լիքը երեխեք կան, որոնք համասարան չեն հասնում, մենք իրանք չենք տեսնում, բայց այդ երեխաները շատ լավ ընդունակ երեխաներ, բայց իրանք չեն հասնում համասարան, մենք չենք տեսնում իրանց։ Իրանք իմ վերջին հարցով գանք մեկ այլ խնդրի, որը շատ ուղիղ կապ ունի իհարկե այս ամենի հետ, հայտնի է, որ կառավարությունը կրճատում է այս կրթության ոլորտին տրվող ֆինանսավորումը, ինչ կարծիք ունեք այս կապակցության, որովհետև գիտենք, որ նոր կառավարությունը, որ գործում է նախորդ տարվանից, անդադ խոսում է օպտիմալացման մասին, խոսում է կրճատումների մասին հնարավոր բոլոր տեղերում, արդյոք սա այն ոլորտն է, որտեղ պետք է գոտիները քաշել։ Միանշանակ ոչ, սա իսկապես աննախադեպ բան է, ճիշտն ասած, երբ որ ես տեսա կառավարության այդ որոշումը, իրոք այս վերջի տարիների ամենա ինձ համար ամենաանսպասելի բաներից մեկն է, որովհետև մենք կրթությանը հատկացվող համախառը ներքին արդյունքի տոկոսը ուզում ենք 2-ից իջեցնել, 2%-ից ներքև ենք իջեցնում։ Դուք աշխարհում շատ քիչ երկրներ գտնեք, որ այդպիսի բան են անում։ Դա ուղղակի անթույլատրելի է, միջազգային բոլոր չափանիշներով երկրներին պահանջում են առնվազն 3-4% տալ կրթությանը։ Մյուս կողմից, ես մտածում եմ միգուցե իրավիճակը ավելի, այսպես ասենք, նախկինում մենք այն թվերը, որ ապահովել ենք կրթությանը, ապահովել ենք պարտքեր վերցնելու միջոցով։ Միգուցե ես իշխանով հասկանում եմ, այս կառավարությունը ասում է, որ ինքը չի ուզում պարտքը ավելացնել, այլ ավելի ռեալ է ուզում տալ։ Հա, այսինքն հնարավոր է նախկին տարիների մի քիչ ավելի բարձր ենք տվել, բայց պարտք վերցնելով։ Հիմա միգուցե ուզում են առանց պարտք վերցնելու ռեալ փող տալ։ Ամեն դեպքում սա աղետ է կրթության համար։ Նվազում է ոչ միայն հնայի տոկոսը, այլ բացարձակ թվերով ես նայեցի դպրոցներին, համասարաններին ավելի քիչ փող է տրվելու, քան 2015-16 թվականներին, 17։ Այսինքն սա շատ լուրջ նորից կախումի մեջ են դնելու այլ ընտրանքային աղբյուրներից փաստը։ Այսինքն դպրոցների վիճակը չի լավանալու, համասարանների ֆինանսավորումը չի լավանալու, իսկ մենք գիտենք, որ կրթությունը դա ներդրում է, ոչ թե ծախս է։ Եթե դու կրթության ոլորտին փող չես տալիս, դրանով դու ըստ էության ասում ես, որ ես համաձայն եմ, որ ապագայում չունենամ նորմալ աշխատուժ, նորմալ հասարակություն։ Այս շատ լուրջ խնդիր է, կարծում եմ, որ պետքա ինչ-որ քննարկում լինի այս հարցի շուրջ։ Մենք երկարաժամկետ սա աղետ է, որովհետև երբ որ դու կրթությանը փող չես տալիս, լավ մասնագետները չեն ուզում ուսուցիչ աշխատեն, չեն ուզում դասախոս աշխատեն, երբ որ լավ մասնագետները ուսուցիչ դասախոս չեն աշխատում, սովորողների վիճակը ավելի է վատանում, աշխատուժը ապագայի ավելի է թուլանում, եւ այսպես շղթայական դու գլորվում ես։ Շատ լավ, տխուր վերջաբան ստացվեց, ամեն դեպքում սա իրականությունը, մենք խոսում էինք կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանի հետ։